կարծում եմ, որ երբ որ պետությունն ու եկեղեցին միախառնվում են իրար, դրանից ավելի վտանգավոր բան չկա։ Եվ պետությունը պետք է զբաղվի իր գործով, եկեղեցին պետք է զբաղվի իր գործով։ Չնայած պետք է ասեմ, որ Բարի լույս։ Լսում եք երեխեքին նստացրել ինչ ա խոսում Նիկոլ Փաշինյանը։ Իրան թվում ա եկեղեցին այդ տերտերներն են։ Ասում ա եկեղեցին չի կարա բարձր լինի, քան պետությունը։ Ինչ ա պետությունը, Նիկոլ Փաշինյան։ Պետության օրենքը, որ գրված ա, որտեղից ա վերցված։ Ինչ ա եկեղեցին, Նիկոլ Փաշինյան։ Եկեղեցին դա ժողովուրդն ա։ Ինչ ա պետությունը։ Առանց եկեղեցու այդ երիտասարդները պետություն չեն ժառանգելու։ Դու Աստծուն չես կարա ավելի ներքև դնես, քան իր ստեղծած օրենքը։ Յուրաքանչյուր օրենսդրություն Աստվածաշնչից ա դուրս եկել, Աստվածը առաջի անգամ ասել օրենքի մասին, խոսել, ու պետությունները դա վերցրել են։ Աստված ավելի բարձր ա, ամեն ինչից ա բարձր ու վեհ։ Օրենքը մեզ տվել ա պահենք մեր լավի համար։ Այո, օրենքը պտի պահես, բայց առանց Աստծո չես կարա։ Իսկ դուք փորձում եք առանց Աստծո, առանց հոգևոր դաստիարակության օրենքը պահել։ Դա կոմունիզմն էր ուզում, դա բոլոր փիլիսոփաներն են ուզել։ Չես կարա առանց Աստծո, առանց հոգևոր դաստիարակության։ Յուրաքանչյուր օրենսդրություն Աստվածաշնչից ա դուրս եկել, Աստվածը առաջի անգամ ասել օրենքի մասին, խոսել, ու պետությունները դա վերցրել են։ Աստված ավելի բարձր ա, ամեն ինչից ա բարձր ու վեհ։ Օրենքը մեզ տվել ա պահենք մեր լավի համար։ Այո, օրենքը պտի պահես, բայց առանց Աստծո չես կարա։ Իսկ դուք փորձում եք առանց Աստծո, առանց հոգևոր դաստիարակության օրենքը պահել։ Դա կոմունիզմն էր ուզում, դա բոլոր փիլիսոփաներն են ուզել։ Չես կարա առանց Աստծո, առանց հոգևոր դաստիարակության պահես օրենսդրությունը այդ երեխեքին, որ դու տես նստացրել ու ասում ես, որ եկեղեցին չի կարա բարձր լինի պետությունից։ Եկեղեցին դա Աստծո ժողովրդի խումբն ա, այսինքն հայերի խումբը, ովքեր հավատում են Աստծուն։ Եկեղեցուն ներսում Աստված ա, եկեղեցին միշտ բարձր ա։ Եվ այո, եկեղեցու անդամները պիտի օրենքը պահեն, և ամենալավ օրենքը պահողները են մարդիկ են, ովքեր Աստծուն ունեն իրանց կյանքում։ Իսկ դու խոսում ես երեխեքի հետ, որ յանի եկեղեցին դա անձինք են, ովքեր ուզում են, չգիտեմ, ինչ որ մոմի յուղի թաքս չտան։ Դու այդ երեխեքին այդ ինչ ինֆորմացիա ես տալիս, որ եկեղեցին էդի այդ պապիներն են, ովքեր չեն ուզում թաքս տան սև շորերով։ Դու գնա մեր Սուրբ Հայրերի գրքերը կարդա, որ հասկանաս ինչ ա եկեղեցին, որ դու կարանաս վաբշը եկեղեցուս խոսաս։ Նիկոլ Փաշինյան, ոսկե բերան կարդա, գյուրեղ կարդա, չգիտեմ, ժուրնալիստ ես, կարողա կարդացել ես որպես պատմական գիրք, հոգով կարդա, դու հասկացի ինչ ա եկեղեցին, նոր է երիտասարդներին նստի կրթի։ Հայրենիքը մի աստվածացրեք, սկզբում Աստված ա, հետո հայրենիք, որ կարանաս այդ հայրենիքը պահես, սխալ ինֆորմացիա մի տուր այդ երեխեքին, եկեղեցին էդի տերտերները չեն, եկեղեցին էդի մենք ենք, ժողովուրդն ա, ով որ հավատում ա Աստծուն ու մեր Տեր Իսուս Քրիստոսին։ Ինչ մոմ, քեզ երեխեքի աչքից գցում եկեղեցին, հմ, սերտ խաչվում ենք մենք իրար, ինչով ես դու խաչվել ես քան վաղ։
Եկեղեցին երբեք առանձին չի եղել պետությունից։ Ես հիմա Երիշե եմ կարդում։ Եկեղեցին ու իշխանները իրար հետ են եղել, իրար հետ են չոքել ու աղոթել մինչև պատերազմ գնալը։ Իրանք մինչև միաբանություն ա եղել, այսօր քո ու եկեղեցու միջև չկա միաբանություն։ Դա կկործանի իմ ժողովրդին, իսկ դու դրա լրջությունը չես հասկանում, որտեղ քեզ հրամայել են, որ ժողովրդին անհավատ սարքես։ Ես էլ զգում եմ։ Դու չես ուզում, որ իմ ժողովուրդը իմանա իսկական եկեղեցին ով ա։ Դու կծում ես եկեղեցուն գինը, արժեքը երիտասարդների մոտ, ասելով, որ մենք խաչվում ենք իրար, բայց մեկ ա դու տակից էդ ինֆոն, որ տալիս ես էդ երիտասարդներին, ովքեր նստած են, դու կծում ես եկեղեցու անունը։ Դու չես իրանց հարգում, դու իրավունք չունես չհարգես եկեղեցին, որտեղ եկեղեցին էդ մենք ենք։ Հասկացանք, սա հողերը հանիր, բաժնիր, տարար, ոչմե, որ չէ, ինչ ուզում անում ես մեր երկրի հետ, յանի խաղաղություն ես բերում, չկպնես եկեղեցուն, կպատժվես Աստծուց։ Մենք պարտավոր ենք աղոթենք մեր ղեկավարների համար, ես քո համար աղոթում եմ, Նիկոլ, չհամարձակվես եկեղեցու անունը հայ երիտասարդների մոտ քցես, ու սրանից հետո հարգանքով կխոսաս, եկեղեցին էդի տերտերները չեն բիզնեսմեն։ Եկեղեցին էդի ժողովուրդն ա, ով որ հավատում ա մաքուր սրտով Աստուն, ով որ գնում ու աղոթում ա, որտեղ Աստու ներկայությունը կա։ Եկեղեցին ամենակարևոր բանն ա հայի համար, եղելու կլինի։ Մեզ դու չես փրկելու, մեզ Աստված ա փրկելու, էդի հիշի միշտ։ Եկեղեցին ու պետությունը իրար հետ պիտի գնան, իրար հետ պիտի քայլեն։ Աստեղ նույնիսկ չի կարելի համեմատել եկեղեցին պետության հետ, ինչ որով ա բարձրով ա ցածր, ամեն մարդ իրա գործն ա անում, պետությունը ծառայում ա ժողովրդին իր համակարգով, եկեղեցին էլ անդամները եկեղեցու ծառայում են ժողովրդին, իրանք չեն համեմատվում, իրանք սենց միասին գնում են Աստծով, խիես բաժանել։ Իշխանները եկել են, որ եկեղեցու հոգևորականները օրհնեն իրանց մինչև պատերազմ գնալը, իրանք միշտ իրար հետ են եղել, հարգել են իշխանները հոգևորականներին, հոգևորականներն էլ իշխաններին են հարգել։ Ես քեզ խնդրում եմ, Նիկոլ, դու պարտավոր ես հոգևոր գրականություն կարդաս քրիստոնեա, ինչի, որովհետև դու քրիստոնեական երկրի ղեկավար ես, դու իրավունք չունես լինես անհավատ, մարդ զգում ա, մենք զգում ենք դու հավատում ես թե չէ, դու կարաս խաչակնքվես, բայց մենք զգում ենք դու խաչին հավատում ես թե չէ, ոսկեբերան կարդա, աստվածաշունչ կարդա, խնդրի թող քեզ օգնեն հոգևոր դաստիարակություն ստացի, ոչ թե որպես պատմություն էդի կարդա, հոգով, Հիսուսը խաչվել ա մեր համար, դա ուզես թե չուզես, մենք էտի միշտ ընդունել ենք դարերով, էտա մեզ փրկե, դու մեզ կարաս լիքը բաներից հեռու պահես, Աստուս չես կարա, էտի մեր արյան, մեր վեննեքի մեջ ա, գրականություն կարդա, որ կանաս ճիշտ խոսաս էտ երեխեքի հետ, Սուրբ Հայրերի գրքերը գնա կարդա, որ հասկանաս ինչ ա եկեղեցին։ Այսօրվա մեր թեման եկեղեցին ա, Հայկի հետ լայվ ենք անել ու ժամը 3-ին, խնդրում եմ միացեք մեզ, շատ կարևոր ա, որ յուրաքանչյուր հայ և յուրաքանչյուր հայ երեխա, ձեր երեխեքին է նստացրեք թողնայ, որ իմանան ընդհանրապես ինչ ա եկեղեցին, այդ շենքը չի տերտերները մեջը, մենք առանձին ենք, սենց այդ շենքն ու տերտերները առանձին է, տենց չի, տգիտությունից մենք վերանալու ենք վերջը։ Այդ շատ կարևոր ա, որ յուրաքանչյուր հայ իմանա ինչ ա եկեղեցին, որ միաբանվի, մոլորված ընկել ենք փողոցները, չգիտենք ինչ անենք, ծնողները են կոմից են հելել, ժողովուրդը են կոմից են հելել, ես ինչ ես անում։ Ժամը 3-ին կհանդիպենք, կսպասեմ։ Մի հատ գիտություն կա, որ այսօր ամբողջ աշխարհում տիրում ա և Հայաստանը լեն բերե, քաոս։ Դա շատ մեծ ու խորը գիտություն ա։ Եվ որ ստեղծում ես երկրում քաոս, որ ուզենաս քո նոր օրենքները դնես։ Քաոսը սատանայից ա։
ինքնա տենց աշխատում, քաոս է ստեղծում, մարդկանց արժեքները լրիվ վերացնում ես, որ կարողանաս նոր արժեք մարդուն տաս, չթողեք հայեր, մեզ նորություններ պետք չեն, մեզ քաոս էլ պետք չի, մենք ունենք մերը, մեր հինը, մեր անառատը, որ փոփոխության կարիք չունի, բռնվեք, բռնվեք Տեր Հիսուս Քրիստոսից, հայը միշտ Աստծուց ա բռնվե, Աստծով գնացեք, ինչ անում եք Աստծով արեք, մի հատ խնդրում եմ ինձ տույգ տեղեկություն տվեք, արդյոք դա ճիշտ ա, որ սեպտեմբերից եկեղեցու պատմություն չի լինելու դպրոցներում, ուսումնական հաստատություններում, խնդրում եմ ճշտեք ու ինձ ասեք, այդ տենց ա թե չէ, այսինքն սկսել են արդեն իրանց բարձրագույն վեհ պլանը, մենք ընենց հոգևոր պատմություն ունենք, ենքան հարուստ ա, որ ամբողջ աշխարը օգտվել ա այդ գրականությունից, հոգևոր աշխարը, ու երեք, որ մին պահ դրել էի, որ Հայկը խոսում ա վանքերի մասին, մենք այդ տենց բարձրագույն ինստիտուտներ ենք ունեցել, մեր վանքերը վերացրեց մեր թշնամին, այսօր ով ա ուզում, որ այդ գիտությունը չլինի մեր երեխեքի մեջ, թշնամին, Նիկոլ Փաշինյան, ես հիմա Սուրբ Գյուղ եմ կարդում, մեր, եթե չգիտեք, ասեմ մեր հայրերից ա, ով հայ չի, բայց մեր Սուրբ հայրերից ա, և այս գրականությունը ինքը բարձրագույն գրականություն ա, որ յուրաքանչյուր քրիստոնյա պետք ա իմանա, ինքը պատմություն չի, ինքը հոգևոր դաստիարակություն ա, արժեքների մասին մարդու, մեր առաքելական, այն ինչի համար իմ պապերը պայքարել են միշտ, որ սա գա հասնի ինձ, ցավոք սրտի ես 43 եմ, հիմա եմ կարդում, որտեղ Սովետական Միությունը ինձ թույլ չի տվե, որ ես ծանոթանամ, ինձ Սովետական Միությունը միշտ ասել ա, որ դու փոքր ես հայ, և դու սա, դու ուզում ես սա հանես, իրանց վերաբերմունքը դեմոկրատների, ինք ասմա հա դու կարաս կարթաս քո համար, դու քո համար գնա տենց մանարի գթի, գթի կարթա այդ տենց գրա, գրա խանութներից, բան ար կարթա քեզ, ոչ մեկ չի խանգարում, կարաս բուդիզմ էլ սովորես, բայց էդի մեր մոտ չի կարա լինի, որտև մենք քրիստոնեական երկիր ենք, ոչ թե հավաքածու, և մենք ունենք մեր հայ Սուրբ հայրերին, ովքեր ունեն հզոր գրականություն, որ այսօր մեր երիտասարդները չգիտեն տեղը այդ գրքերի, մենք ունենք Ներսե Շնորհալի, մենք ունենք Նարեկ, որ յուրաքանչյուր հայ պիտի կարդա ու իմանա, դու չես կարա դա հանես մեր երեխեքի վեննաների միջից, մենք դրանով ենք սնվել ու կսնվենք, իմ ամենամեծ ցավը և ես զայրույթը, որ ես ունեմ, Աստված ջան կներես բարկությունը, գիտեմ լավ բան չի, որ երիտասարդներին, նայեք այդ վիդյոն, երեխեք են նստած, ովքեր ապագա զինվորներ են, ինքը եկեղեցուն արժե զրկում ա, ուզում ա ասի հայրենիքը բան էլի պետությունը ավելի բարձր ա, լսի այդ փթիր, առանց Աստծո գիտության, տգիտությունից կկործնես քո պետությունը դու, տգիտություն, ի նկատի չունեմ ուրիշ գրքեր կարդալ, խելացի մարդ, նո, տգիտություն, ի նկատի ունեմ հոգևոր տգիտություն, չհամարձակվես հայ երեխեքին, աչքից գցես հայկական առաքելական եկեղեցին, լսում ես այդ դամբուլ, իմ շատ սիրելի հավատացյալ առաքելական եկեղեցու հավատացյալ ժողովուրդ, ես գիտեմ ձեզանից շատ, շատերը կան իմ հետևորդների մեջ, ովքեր առաքելական եկեղեցուց են,
Խնդրում եմ քեզ, աղոթեք Նիկոլ Փաշինյանի համար, աղոթեք իր հոգու համար, աղոթեք, որ Աստված բացի այդ մարդու աչքերը, այդ մարդու կպնի, այդ մարդու սրտին, ուրիշ ձև չի լինի, ուրիշ ձև չի լինի, երեխե, կկործնենք մենք մեր երկիրը, մեր հավատքը, աղոթեք, այդ մարդը մեր աղոթքների կարիք ունի, խնդրում եմ ձեզ, խնդրեք մեր տիրոջը, թող կպնի իր սրտին ու իր շրջապատի սրտին, ովքեր պատասխանատու գործի են դրված, աղոթեք ղեկավարության համար. Գիտեք, խի են երեխեքը գլուխները կախ այտենց լսում, ժողովուրդն էլ, երեխեքի ծնողներն էլ, տատի պապիներն էլ գլուխները կախ լսում են, ինչ որ ես մարդը ասում ա, որտեվ տգետ ենք, որտեղ մենք չունենք հոգևոր դաստիարակություն, եթե երեխեքի ծնողները փոքր ժամանակվանից ասեմ ոսկե բերան կարդա, կամ ինքը կարդա, բացատրի ոսկե բերանի են, օրինակ այն գլուխը, որ սիրո մասին ա, կամ հիմա քյուրեղը բացատրում ա մկրտությունը, հենց հիմա հետ եմ կարդում, ջրով մկրտությունը ինչքան կարևոր ա, եթե մենք էսի կարդանք մեր երեխեքին ասեինք, այդ երեխեքը գլուխները կախ չէին լսի սրան, գիտեն, սա ճիշտ բաները խոսում, սա բավջե տեղյակ չի, սա հոգևոր դաստիարակություն չունի, իրավունք է չունի խոսա, ոսկե բերան կարդա Նիկոլ Փաշինյան, երեխեքիդ, Նիկոլ Փաշինյան, պատմություն հաստատ լավ գիտես, գիտես, թե մեր հայրերը, մեր պապերը ինչի միջով են անցել, որ իրանց հավատքը պահեն, բայց արի ուտես հայը, հայ հասարակությունը հասել ա նրան, որ ինքը օքեյ ա, որ ուսումնական հաստատություններից հանեն հոգևոր դաստիարակությունը, այն հայը, ով այնքան ա արուն թափել, որ իր հավատքը պահի ըստ մեր պատմության, ըստ Եղիշեի, ամեն ինչ արել ենք, որ թշնամին գոնե մեր հավատքը մեր ձեռքից չվերցնի, ու մեր հավատքի շնորհիվ ա, որ մենք ունեինք այդ հողերը, բայց արի ուտես մեր հասարակությունը ինչ վիճակի մեջ ա, հոգեվարքի մեջ ա, որ ինքը օքեյ ա, որ իր երեխեն հոգևոր դաստիարակություն դպրոցում չստանա, այդ է տրագեդիա, Նիկոլ Փաշինյան,